Ուրեմն, ողջունեցեր բոլորին 29-րդ մեր հանդիպումն է աստակ լսարանի առցանց մեր հանդիպումներու շարքի մեջ եւ ինչպես մեր ծանոթություններու մեջ են ձեզ արդեն ծանոթ է մեր այսօրվա հյուրն է դոկտոր Պետրոս Թերզյանը Պարոն Թերզյան մեզի այսօր պիտի ներկայացնե ուրեմն այսօրվան աշխարհագարքի մեջ ուժանույթի կորզոնը թեման հայկական դիդագեդերը անշուշտ ինքը պիտի ընդարտարնա այս նյութին համաբարբած ձևով եւ գետրոնանա երևի կովգասի վրա որ մեր գիզագետը դիդա կամ դոկտորին գիզագետը դիդա հայրենիքը ուրեմն դոկտոր Թերզյան եթե պատրաստ եք հրամեցեք հարցը ձերն է բարև ձեզ բարև բոլորի շնորհակալ եմ որ ներկա եք մասնակցեք այս լսարանին Շնորհակալություն մասնավորապար աստագի, որ գազմագերբաց է այս տեսարանը, ինչպես նախորդ տեսարանները։ Շնորհակալություն բարոն Կանդահարյանին, որ նյութի խորակիրը որոշեց, շատ լավ գերբով բնորոշեց։ Բիրի գերկետորանան ճիշտ է գովգասի վրա, բայց մեկ երկու խոսք նախ միջազգային կացության վերաբերյալ նավթի աշուշտ։ միջազգային գործության վերաբերյալ։ Ձեր բոլորին ծանոթ է մտահոգությունները, որ կան ամենտեղ գերսոլորդի պաշտպանության համար, բնապահական մտահոգություններ, և այս շրջանին շատ կխոսվի նավթի վերջավորության մասին, որ նավթը պիտի կամաց-կամաց հեռանա մեր շուկաներեն, և փոխարինվի ավելի մաքուր ուժանյութերով, որպեսի պրգենք գերսոլորդը ապականում են ազատվին բոլորս։ Աշուշտ սա ճիշտ է, անհրաժեշտություն է նավթեն և գլխավորաբար հանքածուխեն ազատվիլը, բայց ժամանակի կգարոդի, և հոն այդ հարցի շուրջ, ժամանակի հարցին շուրջ, Զանազան գարջիկներ կան մասնակիցներում մոտ ոմանք կգարձեն որ արդեն իսկ նավթի սպառման կակատնագետին հասանք 2019-ին այսինքն կովիդի թվականին առաջ եւ ասկերետը բիդի անգումը սկսի եւ շարունակվի ուրիշներ կգարձեն որ դակավին կգնա սպառումը նավթի վերելք ունենալ մինչեւ 2030-ի շուրջ եւ անգևերջը անգումը սկսի Ամեն բարակայի հստակ է, որ այս դարիներով ընթացքին, այս մեր հիմակվա այս շրջանը նավթի թակավորության ասենք կակատնագետն է և անգևերջը անգումը պիտի սկսի։ Անգումը հավանաբար տանտաղ դեղի ունենա, քանի մտաստամյակներ հավանաբար նվազագույնը։ Ինչու համար մեզի համար կարևոր է, մեզի հայերուս համար կարևոր է այս հարցը։ Ինչու կարևոր է մեզի համար այս հարցը։ Որովհետև անշուշտ գիտեք, մեր անմիջական տարածքին և հակառակորդը, Ադրբեջանը ունի որպես գլխավոր ուժի աստակ նավթը և շատ ավելի քիչ նաև գազը, բնական գազը։ Հետևաբար նավթի ջերմակիրը մեծ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա և նաև մեր շրջանի վրա։ Որպեսի այդ ազդեցության մասին ցեզի քաղաքար մտամ, պատկերմը պիտի կորզադրեմ։ Իրավագայեցեք, որ վաճառական մը իր բահեստարանի մեջ ունի հավական մեծ քանակությամբ ապրանքներ։ Գամ արհեստանոց մը, որ իր բահեստարանի մեջ ունի հավական մեծ քանակով սակավորումներ, որ ինքը պատրաստած է։ Եվ հանգարձ այս արհեստավորը կամ վաճառականը գիմանա, որ օրենքի փոփոխության պատճառով կամ ոչ մեկ ուրիշ պատճառով այս ապրանքները մոտադրեն արժեք պիտի չունենան այլևս։ Ինչ կնե։ Աշուշտ պիտի մտածե վարյան առաջ վաճառել, ձախել, ազատվիլ, որպեսի իր բահեստարանի մեջ չմնա, և ինքը նվազակույն շահով կամ նույնիսկ նվազակույն երբեմն վնասով ազատվի հատկացությունը։
Նաֆտի բարական ճիշտ այս գացության մեջ է, այս պատկերը գահան բարասխան է ներգայիս նաֆտի միջազգային գացության։ Այսինքն, այն երկիները, որոնք հսկայական բաշարներ ունին նաֆտի, սկսած են մտածել, թե ինչ պետք է անեն, որպեսզի օր առաջ այս նաֆտը արդատրեն, ծախեն, որպեսզի երբ որ նաֆտի վերջավորությունը հասնի, որպես ուժանույթի աղբյուր, իրենց պահեստարանի մեջը չմնա։ Այս մտածությամբ է, որ կաշխատին գլխավորաբար մեծ պահեստ ունեցող երկիրները, աշուշտ առաջին քիչի վրա Սեուդական Արաբիան, բայց ոչ միայն, նաև ուրիշներ։ Նաֆտի բաշարները այսօր աշխարհի մեջ շատ մեծ են։ 50 տարվա նաֆտ ունինք, այսօրվա արդատության մագարտակով։ Բնական բազի բարակային նույնն է, 50 տարվա բաշարներ ունինք։ Եվ ամեն մարդ գիտե, որ 50 տարվա կյանք չունի նաֆտ այլևս։ Ուրեմն պետք է այս երկիրները, անոնք որոնք շատ մեծ բաշարներ ունին նաֆտի, օր առաջ արդատրեն։ Սա կնշանակե, որ քալիք տարիներում և որքան առաջ երթանք, այնքան ավելի պիտի սաստկանա մրցակցությունը նաֆտի մեծ բաշար ունեցող երկիրներու միջև, որպեսզի կարելի ազատ չափ արդատրեն, վաճարեն։ Ինչ ով որ մրցակցության մասին խոսի, բաշուշտ կմտածե, որ քիներու անգում գրնա տեղի ունենալ, և հավանական է, որ քիներու անգում տեղի ունենա։ Ադրբեջանի բարակային նաֆտի բաշարները մեծ չեն, բայց քիներու անգումը, երբ սկսի, ինչպես անցյալ տարի տեղ ունեցավ, ուղղակիորեն կաստե իր պետական բյուջեի վրա, որում 40-100-ը նաֆտի եկամուտները գոյացած է։ Ուրեմն հայկական դիտանկյունն է, նաֆտի հարցը կարևոր է, իր հետևանքներով Ադրբեջանի տնտեսության վրա, Ադրբեջանի պետական բյուջեի վրա և անշուշտ անդեն գրնակ հետևցնել մնացածը։ Այս է գացությունը ներգայիս։ Որպեսի կաղապար մունենակ, թե Ադրբեջանը ինչ կներգայացնե այսօր նավտի աշխարի մեջ, մեկ երկու սլայդներ ձեզի ծուչպիկ դամ, ույսով եմ, որ գահաչողիմ, կիչ առաջ մինասի ինձի պասադրեց, մի դիհետևիմ իր ծուցմուկներուն։ Ավով է, գահաչողի։ Ավասի։ Կարձեմ աչողեցա, չէ մինաս։ Աշուշտ, աշուշտ, կասկատ չունեի։ Այս կարդեսի վրա դուք կտեսնեք անշուշտ Հայաստանը և շրջապատող շրջանների երկիրները։ Հայաստանը ունի իր շուրջը հսկայական նավթի և բնական գազի բաշար ունեցող երկիրներ։ Դա Ռուսաստանը, վերը, որ աշխարհի ամենամեծ բնական գազի պահեստները ունի, բաշարները, նաև մեծ նավթի մեծ պահեստներ ունի, վարի գոմը գտեսնեք Բարսկաստանը, որ աշխարհի երկրորդ ամենամեծ բնական գազի պահեստները ունի, և ունի հսկայական նավթի պահեստներ, 100 միլիարդ դագարեն ավելի, քիչ մանդինը Իրաքը գա, որ Բարսկաստանի չափ նավթ ունի, 100 միլիարդին ավելի դագար, ավելի քիչ գազ ունի։ Հայաստանը շրջապատված է հսկա երկներով, բայց ինքը աղքատ է նավթով կամ գազով չունի։ Անդին կան ուրիշ երկիրներ, քիչ ավելի փոքր իրենց բաշարներով, Կազախստանը, գտեսնեք վերը, որ հարուստ է նավթով, աղքատ բնական գազով, իսկ ճիշտ հարավը Թուրքմենիստանը, որ ընդհակառակը հարուստ է բնական գազով և աղքատ նավթով։ Թուրքիան շատ քիչ վաշարներ ունի նավթի, վերջերս հայտարարեց, որ Սև ձովի շրջանի մեջը, իր ճյուղերու մեջ, մոտավորապես այստեղ, ուր որ ցույց կտամ, կդած է գազի հանք, բայց պետք է սպասել, որ ըստ
թվանշաններ ունենանք, որպեսզի հասկանանք, թե ինչ է այդ գազի հանքի դարաղությունը, կարևորությունը։ Վրաստանը չունի առաջումս ոչինչ։ Քանք Ադրբեջանին։ Ադրբեջանը հոս գերեվա, դեսնեք, Հայաստանի նման հերու է ազատ չուրերը, ձովերը, եւ այդ պատճառով ալ ստիպված է բազմացնել թե գազամուղերը, թե նավթամուղերը, որպեսզի գարնա իր արդարացությունը հասցնել դեպի ազատ շուկաները, ազատ ձովերը։ Երբ Սովետ Միությունը փուլ եկավ, Ադրբեջանը ուներ գազամուղ դեպի Ռուսաստան, դեպի Բարսկաստան, եւ նաեւ նավթամուղ դեպի Նովորոսիսկ, դեպի Սևձո։ Բայց որպեսզի ռուսական իշխանության դակ չմնաց եվ ողմը, խորուրդը ստացավ արևմտյան երկրներեն, որպեսի կարուց է նոր նավթամուղեր, նոր գազամուղեր, որը հոսք դեսնեք դեպի Վրաստան կամ դեպի Թուրքիա և Թուրքիայեն անշուշտ դեպի միջերկրական։ Եվ դեսնեք, որ Հայաստանը շրջանցված է այս բոլոր գազամուղերեն և նավթամուղերեն։ Թեպետ ամենագարջ ճանապարհը ճամփան Բաքու-ն դեպի Թուրքիա գանցնի Հայաստանով եւ մասնավորապես Հրաստանի հովիտով ամենագարջ ճամփան է, բայց անշուշտ քաղաքական պատճառով Ադրբեջանը նախընտրեց Վրաստանեն անցնել իր այսպեսով 300 կիլոմետրով երկարին իր նավթամուղեր եւ գազամուղերը։ Հոսք դեսնեք Թուրքիո կարևորությունը որպես տրանզիտի երկիր, Ադրբեջանի նեգող պայպլայնները, գազամուղ և նաև նավթամուղը, Իրաքեն եգող հին, շատ հին նավթամուղ, որ գերեվ այս կողմը, Ռուսաստանեն եգող գազամուղեր, Թուրքիան շատ կարևոր երկիր է հաշուշտ տրանզիտի իմաստով։ Միայն Ադրբեջանեն եգող նավթի և գազի տրանզիտի շնորհիվ մոտ 800 միլիոն դոլար եկամուտ ունի Թուրքիան, ինչ որ փոքր գումար չէ։ Վերադառնանք նորեն Ադրբեջանին, դեսնեք հոս Ադրբեջանի ամենակարևոր նավթային բաշարները, որոնք կոչվին ACG, այսինքն Ազերի, Շիրակ և Խորը Գյունեշտի երեք նավթամուղեր են, գլխավորը Ազերին է, մեջտեղն է, հոսք դեսնեք։ Այս երեք նախագույցն ունին սովետական շրջանին, նորություններ չեն, բարձրապես սովետները ձովի մեջ աշխատելու փորձառություն, մեծ փորձառություն չունեին, գրնային աշխատիլ փոքր խորությամբ ձովամասերու մեջ, բայց երբ ձովեն, երբ որ հերանայինք և դառնար խորը ձովային մասեր, փորձառություն չունեին, բանջ կնալ չունեին, որովհետև ուն աշարներ այլտեղ։ Այդ պատճառով այս երեք նավթահորերը մնացին անմշակ մինչև Սովետ Միության փլուզումը։ Երբ Սովետ Միությունը փուլ եկավ, անշուշտ բոլորին ծանոթ էին այս նավթահորերու ներկայությունը, և հոն հսկայական պայքար մղվեցավ արևմտյան երկիներու կողմէ, որպեսի ամեն քնով արևմտյան ընկերություններ ստացնեն այս նավթահորերու մշակումը, զարգացումը, և այդ պայքարի ընթացքին, թերևս կհիշեք, 90-ական թվականներում սկիզբն էր, խոսվեցավ Կասպից ծովի հսկայական նավթի հարսության մասին, Ջեյմս Բեյքեր ինստիտուտը խոսեցավ 200 միլիարդ դագար հարսության մասին, որուն գեսը 100 միլիարդը գտնվեր ըստ իրենց Ադրբեջանի մեջ, բայց պետք էր նոր բեղումներ կատարել, որպեսի այդ հարստությունը մեջտեղ կար։ Արդ, այդ թվականին մինչև այսօր, այսինքն Սովետ Միության փլուզումներ մինչև այսօր, մոտ 20 ընկերություններ գլխավորապես արևմտյան 1.5 միլիարդ դոլարի բեղումներ կատարեցին Ադրբեջանի չուրերու մեջը գլխավորապես, առանց մեկ կատիլ նոր նավթ գտնելու, ինչ որ գոյություն ունի, սովետական ժամանակ գոյություն ուներ,
եւ ոչինչ նոր ոչինչ չգտնվեցավ։ Գտնվեցավ Շահ Դենիզ անունով գազի բաշարներ, որ հոս վար գտեսնենք այս տեղը, եւ այդ բաշարները սկիզբը հուսախապություն պերին մեջտեղ, որտեղ ակնկալություն ունեին, որ նավթ գտնեն, քիչ հուսահատված էին, հետո որոշեցին մշակել, մեջտեղ բերել։ Առաջին մասը, stage 1 գոչվող մասը, որ հոս կտեսնեք, արդեն արդատության մեջ է։ Stage 2, երկրորդ անկրմանը նոր սկսավ, եւ այդ մեկնալ այսօր սկսած է գործել։ Այս կարդեսը ցեզի ցույց կտա նաեւ այն ավտոմուղերը, որ խոսած էի, թե Նովորոսիսկ ռուսական նավահանգիստ կացող նավտամուղ, որ արդեն գոյություն ուներ, նոր նավտամուղը դեպի Սուպսա Վրաստան կացող, որ կառուցվեցավ շատ արագ, իսկ այդ մեծ նավտամուղը, որ մասին ամեն մարդ գիտե, BTC, այսինքն Բաքու Թբիլիսի Ջեյհան, որ գերտա դեպի Ջեյհան միջերկրական, այսինքն Դորթյոլ, այսինքն Գիլիգյո սիրդի մեջ, Գարմիրը Շահ Դենիզի գազամուղն է։ Այս սլայդին վրա ինչ որ չերևար, այն է, որ այս բոլոր գործերը, բոլոր այս գործերը կատարված են բրիտանական British Petroleum ընկերության կողմը, թե ACG-ի նավթահորերու մշակումը, թե Շահ Դենիզի գազամուղի մշակումը, թե այլ այս պայպլայններու գործադրությունը։ Ուրեմն դիրապետող արդակին ուժը Ադրբեջանի նավթի և գազի աշխարհի մեջ բրիտանական British Petroleum-ն է, սա կարևոր է իմանալը։ Անցնենք հաջորդին։ Հոս արագ պաշտադրական մը պիտի ունենք Ադրբեջանի, Ղազախստանի և Թուրքմենիստանի միջև, որպեսզի տեսնենք, թե այդ ինչ որ գսվեր James Baker Institute-ի և այլ մարդկանց կողմէ, ճիշտ է չէ սխալ։ Հիշեցնեմ, որ այդ ժամանակ խոս կգար 200 միլիարդ դագարդ բաշարի, ինչ կվերապերի նավթի։ Բաշարները հոս կտեսնեք, իրականության մեջ 34 միլիարդ դագար է, և ոչ ավելի, որոն գլխավոր մասը կգտնվի Ղազախստանի մեջ։ Այսօր Ադրբեջանի մեջ մնացած է միայն ու միայն 3.7 միլիարդ դագար բաշար նավթի, և շատ քիչ նավթ կա, քիչ առաջ ես ասի անիգա, կարտեսները ցույց տալով, Թուրքմենիստանի մեջ։ Հետևաբար, երբ որ Գասպիցովի նավթի հարստության մասին խոսք գլա, պետք է չմոռնալ, որ այդ հարստությունը գլխավորաբար կգտնվի Ղազախստանի մեջ։ Աշխարհի համեմատած աշխարհի նավթի հարստության հետ Գասպիցովը կներկայացնի միայն ու միայն 200, այսինքն մեծ բան չի ներկայացնել։ Որպես արդատություն 300 կներկայացնի, հոսալ դիրաբեդող երկիրը Ղազախստանն է, 1.9 միլիոն դագար օրական, Ադրբեջան 780,000, իսկ ինչ կվերապերի արդածումներուն, աշխարհի մեջ պարտադած 3.5% կներկայացնի, 3.5 միլիոն, որուն ջնշիչ մասը Ղազախստանի մեջ է։ Հետևաբար պետք է ճշտենք ամեն ինչ, երբ խոսվի Գասպիցովի հարստություններու մասին, պետք է նախ հասկանալ Ղազախստան, Ադրբեջանը երկրորդական երկիր է որպես նավթի հարստություն Գասպիցովի մեջ։ Երբ խոսի բնական գազի մասին, հոս կտեսնեք, որ դիրաբեդող երկիրը, Գարմիր դարերով տրաձեմ, որպեսի տեսնեք, Թուրքմենիստանն է։ Հոս թե Ադրբեջանը, թե Ղազախստանը փոքր բաշարներ ունին պարտադրած Թուրքմենիստանին, Թուրքմենիստանի բաշարները շատ մեծ են, այնքան մեծ, որ աշխարհի մեջ կներկայացնեն մոտ 10-100-ը, քիչ առաջ նավթի բարակային միայն 200-ը էր, հիշեք նախորդ սլայդի մեջը, այս բարակային գազի բնական բարակային, բնական գազի բարակային 12-100 է։ Ուրեմն Գասպիցովը ավելի կարևոր է որպես բնական գազի շրջան, քան որպես նավթի շրջան։ Բայց Թուրքմենիստանը ոչ մեկ կապ չունի եվրոպական շուկաներու հետ կամ արևմտյան շուկաներու հետ, իր գազը գուղե դեպի Չինաստան և Բարսկաստան, փոքր ձավալներ նաև դեպի Ռուսաստան։
Ak mes vor այս Թուրքմենիստանը շու գաներու վրա մեծ ներգայություն չի ունի։ Ադրբեջանը սկսավ շահդենիզի գազը ուղղել դեպի Եվրոպա, անցյալ տարվա վերջավորության, իսկ Ղազախստանը արդյունք չունի։ Այսալ ուրեմն գազի բարակային։ Քիչ առաջ չէի որ երբ որ Սովետ Միությունը փուլ եկավ, սկսան խոսիլ Գասպիցովի մեծ հարստությունների մասին, եւ Ադրբեջանը այդ ժամանակ ներգայացվեցավ որպես Նոր Քուվեյթը։ Նոր Քուվեյթը նշանակի 100 միլիարդ դագար բաշարներ։ Այս իսկ իրականությունը այն էր, որ այդ ժամանակ Ադրբեջանը ուներ միայն 7 միլիարդ դագար բաշար, եւ ոչ թե 100։ Եվ այդ բաշարներուն չարչախիչ մեզամասկյունը գտնվին British Petroleum-ի գոմե օպերացիայից ACG այդ երեք նավթա հանքերու մասին որ քիչ առաջ խոսեցա։ Ներգայիս ինչպես որ ասի այդ 7 միլիարդին կրետե գես արդատրված է, մնացած է 3.7 միլիարդ դագար բաշար ադրբեջանիա։ Երբ ACG-ի կոնտրակտը ստորակրվեցավ 1953-ին, այսինքն ադրբեջանի անկախութերեն 2 տարի հետ, ամերիկյան ընկերությունները, գլխավորապես British Petroleum-ը, հիշեցնեմ, խոստացան, որ մինչև 70 միլիարդ միլիոն տոն, այս բարակային տոննայով գոհսիմ, 70 միլիոն տոննա նավթ պիտի արդատրեն 2013 թվականին, այսինքն կակատնագետի միասնի ադրբեջանի նավթի արդատությունը, քանի մտարի մնա այդ մագարտակին վրա եւ հետո սկսի դվազի։ Բայց իրականության մեջ այդպես դեղի չունեցավ։ 2010 թվականին 42,5 տոննա, 45 միլիոն տոննա նավթ գրծավ արդատրել ACG-ին, British Petroleum-ը, միայն, այսինքն պարտադած 70-ի դեսնակ տարբերությունը գրեթե 30 միլիոն տոննա նվազ, եւ անգևերջ արդեն տանտաղորեն սկսավ անգում գրել։ Այնպես որ 2012-ի հոկտեմբեր ամսում, դերևս ոմանք կհիշեն, Իլհամ Ալիևը ժողովի գանչեց բոլոր արևմտյան ընկերությունները, գլխավորապես անշուշտ British Petroleum-ը, եւ հրապարակավ տելևիզիոնով, ուրեմն ուղղակի սփռվեցավ այս ժողովը, սկսավ իրենց որան գանչել, ասելով որ դուք ինձի սուտ խոսեցաք, 70 միլիոն տոննային փնավ չի հասանք, 42-ի հասանք եւ սկսավ անգում գրել, հիմա անպայման ինձի պիտի խոստանաք, որ այս մագարտակը պիտի բահենք 40-45 միլիոն տոննայի միջև։ Խոստացան անշուշտ, խոստացան նաեւ միլիարդներ դրամատրել որպես ներդրում, բայց անգումը շարունակվեցավ եւ ներգայիս արդատրություն նավթի 31 միլիոն տոննա է միայն ու միայն։ Եվ ուրեմն, ինչ է հերանգարները ադրբեջանի նավթի բարակային։ 2012-ի այդ հրճակավոր ժողովենի ետք, Իլհամ Ալիևի պարգուտենեն ետք, ուրեմն նավթի ընկերությունները արևմտյան սկսան միլիարդներ դրամատրել, որպեսի փորձեն այս երեք նավթահորերու ACG-ի արդատությունը բարձրացնել, գլխավորապես անշուշտ ջնշումը ավելացնել նավթահորերու մեջը, որպեսի այդ շնորհիվ այդ ջնշումի բարձրացումին արդատությունը ևս բարձրանա։ Եվ հույս ունիմ, որ 2023-ին սկսյալ արդատությունը մոտ 20%-ով բարձրացնել, այսինքն 100 000 դագար օրական ավելացնել եւ հասնել 550 000 դագար օրական արդատության։ Եվ հույս ունին, որ այս մագարտակը գրան բահբանել մոտավորապես 3-4 տարի, այսինքն մինչեւ 2026-ի վերջավորությունը, նավակույն բարակային 2027-ը։ Ագե յետքը անգումը պիտի վերս սկսի Ադրբեջանի մեջ, փախուստ չկա գտնեմ, որովհետև նոր բաշարներ չեն գտնված եւ քոյություն ունեցած բաշարները սկսած են սպարիլ։ Ուրեմն Ադրբեջանի կառավարությունը շատ հստակ երբով գիտե, որ իր եգամուդը, նավթի եգամուդը, պիտի նվազի
արդեն սկսած է նվազիլ, բայց պիտի նվազի առաջիկա դարիներուն եվս, քանի մտարվա փոքր շրջանեմի ետ, եվ պիտի պարձրանա 100,000-ով, պիտի բաքսի եկամուտը, թե որովհետև արդատրումը պիտի բաքսի, թե որովհետև ինչպես սկիզբ սի, քիները պիտի բաքսին, որովհետև նավթի շրջանը վերջանալու վրա է, եւ վրցակցությունը պիտի շատնա արդատրող երկրներում միջև, որու հետևանքով քիները շատ հավանական է որ բաքսին։ Այս հերանգարը, որ Ադրբեջանի կառավարությունը իր առջև ունի արդեն իսկ 2012-ին սկսյալ, բայց մասնավորապար 2020-ի COVID-ի պատճառով, այսինքն 2012-ին ազերիները գիտեին, որ իրենց արդարությունը շատ քիչով փոքր համեմատությամբ կարող ավելացնել, եւ անգերից պիտի անպայմանորեն շարունակեն նվազել։ Ինչ որ 2020-ին իմացան, այն է, որ նավթի դիրաբերությունը որպես քերակշիր ուժանույթի աղբյուր պիտի սկսի արդեն իսկ անհետանալ, հետևաբար մրցակցություն քիներու անգում, այս երկու հերանգարները սարսափելի են անշուշտ կառավարության համար, Ադրբեջանի, եւ մեզի համար, անոնք, որոնք կհետևին այս հարցերուն, գրնամս էլ, որ 2020-ի քառնան, մարդ ապրիլ ամիս նորեում, շատ հստակ է, որ Ադրբեջանը անպայման պիտի ցերնարգեր ռազմական գործողության մը, որ թվականին չէին կնարսել անշուշտ, բայց իրեն համար ժամանակը արդեն իսկ սուղ էր, Բադուանը, որ իր առջև ուներ, սկսած էր նեղնալ, ուներ մեկ երկու տարվա հնարավորություն, եւ պիտի փամը փորձեր ընել, որպեսի նախքան իր նավթի եկամուտներու անգումը, եւ նախքան անգումը իր կարևորության, որպես նավթային երկիր, այսինքն այն կարևորությունը, որ Ադրբեջանը կներկայացնե գլխավորապես արևմտյան երկիներու համար, այդ կարևորությունը քալիք տարիներում պիտի նվազի, եւ օրը պիտի Ադրբեջանը դառնա բացարձակապես երկրորդական երկիր, որ նշանակություն չունի, որովհետև իր նավթի արդարությունը պիտի դառնա շատ չնչին, շատ փոքր։ Սա շատ կարևոր գետ է, գրնամս էլ այսօրվա մեր խոսակցության ամենակարևոր գետն է։ Ուրեմն 2026-ին, 2027-ին ետքը, ետ պիտի սկսի անգում արդատության, մոտավորապես դարեկան 10-100-ի համեմատությամբ։ Կաղապար մտանով համար, թե ինչ եկամուտ կրնա ակնկալել Ադրբեջանը, ասեմ, որ 2012 թվականին նավթի եկամուտը Ադրբեջանի հասավ իր կակատնակետին, այսինքն բարեկան $20 միլիարդ։ Իսկ անցյալ տարի 2020-ին 6.4 միլիարդ դոլար, որովհետև քիներու անգում գար, հետևաբար Ադրբեջանը, ինչպես նաև ուրիշ այլ երկիրներ, նավթ արդածող երկիրներ, ունեցան եկամուտի հսկայական անգում։ 2020-ին նավթը Ադրբեջանի բետակարծավ ապահովել միայն։ Քալիք տարիներուն, հավանաբար այս տարի 2021-ին եկամուտները քիչ բարձրանան, որովհետև քիները բարձրացած են, 2020-ը երեկեն սկսյալ գրնան նաև եկամուտները բարձրանալ, որովհետև արդատությունը 20%-ով պիտի բարձրանա, ինչպես որ ասի, բայց հետագային 2026-ին, 2027-ին սկսյալ, թե որովհետև նավթի արդատության անգում դեղի պիտի ունենա, թե որովհետև մրցակցություն դեղի պիտի ունենա նավթ արդատրող մեծ երկիներու միջև, հստակ է, որ Ադրբեջանի նավթի եկամուտները պիտի բաքսին։ Ինչպես որ ասի, Ադրբեջանը իր առջև ուներ եւ ունի Բադուհանը 2025-26 առավելակույնը, եւ այդ Բադուհանի մեջը պետք է անպայման համը փորձեր, եւ ինչպես որ գիտեք, փորձեց։ Ուրեմն ասոնք էին, որոնք ուզեիք, որ ցեզի ցույց տալ, այս մեկ երկու դեղեցություններ լալ, ասը
slide norum bet tuning al yevs gram yesasiga chunchel ye veratarnal share screen strap sharing Baron Terzian Nerkev var. Variması ayo stop sharing ya. Ser mikrofonu yete peram yatsnek Baron Terzian. Mikrofonu seret. Hay. Yete harsuner ulik yes gertsa forsazis gertsais chap garevor injamar garevor harcerun vara sheshtetri. Polor harcerun ashush chey gnar badaskhandalas kan garch markvabech. Բայց հիմա եթե հարցումներ ունիք, կփորձեմ պատասխանել։ Ուրեմն, հերթը ծերն է, սիրելի ներկաներ, հրամեցեք, հերթագրվեցեք և դեսնենք։ Ուրեմն, ծեր պարսացնելու այդ մեր բարի սովորությունը, հա, ավասիկ, դոկտոր Խաչիկ, Արժանտինա, հետո Բարոն Քերոբ, հրամեցեք դոկտոր Խաչիկ, ծեր միկրոֆոնը միացեք, այո։ Լավ, շատ շնորհակալ ենք աս շատ հստակ եւ ասես կոչված թիրախին ներեացման համար շատ հստակ մնաց մեզի ինչ որ է Ադրբեջանի ինչ որ է իմ հարցումը Սեդևյանն է դերևս ռետորիկ հարցումն է բայց դուք ավելի ճանոթ եք Հայաստանի քաղաքականության այս մարզի մեջ կան մենք աս բոլորը գիտնալով որ նոր չէ 1954-ին արդեն ծրագրումներ դեր ունենային Հայաստանի արդակին եւ ամդակության քաղաքականության մեջ որքանով կգարձեք այս կորձոնը ներգա եղած է եւ ադոր համեմատ ծրագրումներ եղած են եթե կարելի ասանք հարցումը անացել որը վերջին աշխով Եթե այսօր բիտնայինք, որ ինչու բադայեցավ 2020-ին, ինչ որ բադայեցավ, ով էր, ինչ գիտնամ, բադասխանադում մեղավոր այդ բոլոր հարցումները, որ այսօր բադասխան չունին, շատ կարևոր չապով այս բոլոր վերլուծում են գախում ուներ, անցնող 30 տարիներու ընթացքին, եւ երկրորդ որքան որ Ադրբեջանը աննշան երկիրը, Հայաստան որ պամը չունի, շատ ավելի աննշան երգիրը միջազգային հարաբերություններում մեջ շատ արագայական օրեն դիտված կսեմ ադիգա եդեվա պարարցում է դեվիարն է արդյոք բանի դնդեսության diversification գլա Ադրբեջանի մեջ որվեսի երբ այդ պիկը հասնի և անգումը սկսի այլ ձևեր ունենա միջազգային հարաբերություններում մեջ իր կարևորությունը դերևս ոչ նույն մակարդակով բայց շատ ավելի մրցունակական Հայաստանը բահել շնորհակալություն։ Ռագաչուն։ Ձեր առաջին հարցումին պատասխանելով ասեմ որ ինչ որ ցեզի սի այսօր նորություն չէ։ Նորություն չէ, որով դեպի հրաբարագային տասախոսություններ դված եմ Հայաստանի մեջ։ Հրաբարագային են առաջ աշուշտ խոսակցություններ շատ մարդկանց հետ Հետևաբար Հայաստանի մեջ ամեն մարդ գիտեր այս մասին։ Նորությունը 2020 թվականի COVID-ի հետևանքներն են և հիմա արդեն ամեն մարդ գիտեր, որ նավթը իր անգումի շրջանի մեջ կամ մտած է կամ պիտի մտնե, այս մեկը նորություն է։ Մնացածները նորություն չեն, ամեն մարդ գիտեր Հայաստանի մեջ, ես քանի անգամ բացատրել տասախոսություններ տված եմ, այն մարդ գիտեր, որ Ադրբեջանի նավթի բաշարները շատ մեծ չեն և օրմը չէ օրմը պիտի նվազին։ Բայց անշուշտ այս կանը գիտնալը չի պավեր, որպեսի կարանանք ոյ է մեկը ասել, այսօր պիտի հարցագին, վաղը պիտի հարցագին։ Հարցակման թվականը, ժամկետը շատ հստակ էր, որ ես այդ մասին խոսեցա բադրազմի սկիզբեն 2-3 օր յետքը սիվիլ նետի վրա ադար գրնակ դիտել ըստ իս ժամկետը որոշողը Թուրքիան է եւ ոչ թե Ադրբեջան
շատ խելացի գրբով որոշեցին իրեն ճամգետը ամերիկյան ընդդրությունները դակավին չէին սկսած դոնալդ տրամփը դակավին հոներ անշուշտ հայաստանի գացությունը իրենց համար շատ հստակ էր Թուրքիոյի հետ Թուրքիո հարաբերությունները ռուսաստանի հետ եւ այլ եւ այլն շատ մասշտաբներ որոնք իրենք շատ խելացի գրբով վերլուծեցին բայց ինչ որ հստակ էր կգտնեմ այն էր որ բադուհանը Ադրբեջանը մար սկսած էր ներնալ եւ մեկ է պանը փորձեր դնել։ Թե ինչ կբադայի ավակային ցած երկրորդ հարցումը, ցեր երկրորդ հարցումը, թե Ադրբեջանը երբ Թաթրի հարուս երկիրը նաեւ որպես նաֆտ արդյոք ուրիշ արդատություններ ունի, որ գնա նաֆտի ները առնել, առաջմս չգան։ Առաջմս չգան այդ փոխարինո նաֆտի հարաստությունը փոխարինոր արդատությունները ես չեմ տեսնել ընդհանրապես գաշարակերությունը ինչպես գիտեք ադրբեջանի մեջ աշխարհի ամենաբարձր մակարդակները մեկն է այսինքն որքան որ վիշեմ երրորդ աշխարհի երրորդ ամենա կորապտ երկիրն է եւ ճիշտ է այս մեկը Այնքան ճիշտ է որ իշխող տասակարքի շահերեն մեգնաց գորոշեն իրենց ներդրումները եւ ոչ թե երկրի աբակա զարգացումներեն մեգնելով ու մեկ երկու օրինակներ դամ ինձի ցանոթ բնակավարը նաֆտի եւ գազն է մնացածները ես չեզիպես եմ այսինքն թերթերեն եւ ուրիշ միջոցներով դիմանամ, բայց մասնակետ չեմ։ Օրինակի համար, թերևս չեք գիտեր, Ադրբեջանի Սոկար ընկերությունը, Բետագան ընկերությունը, նաֆտի, քանի մեր դարի առաջ, Շվեյցարիայի մեջ բենզինի գայաններ քնեց։ Բենզինի գայաններու ցանցը քնեց։ Ինչո՞ւ Շվեյցարիայի մեջ։ Ոչ մեկ կապ չունի Ադրբեջանը Շվեյցարիայի հետ նաֆտային իմաստով։ Ոչ մեկ։ Միակ պատճառը այն է, որ Շվեյցարիան հարմարի դեղ է Թրամը շրջակայության մեջ տնելու եւ գործնելու։ Ուրիշ օրինակ՝ Մալտա։ Մալտան ակիդեք գերգիներն է, որ Թրամը կարելի է բավական ծիրությամբ անհետացնել։ Այսօր Ադրբեջանը Մալտայի հետ գործ ունի գազի, բնական գազի հերուգացված բնական գազի կորձունի արդ ինքը հերուգացված գազ չունի ուրիշներ են գարնե եւ գվաճարը գծախե այս բոլորը եւ ուրիշ մեկ երկու օրինակներ որ կարելի է տալ ոչ մեկ տնտեսական իմաստ չունի դրա համանություն չունի տնտեսական ցեզի գսեմ որ մեսի բարձրաբես իմանակ որ որոշումները որ գառնվին ամենաբարձր մակարդակի վրա ըստ երևույթին երկրի դնտեսական աբակային մղված չեն այլ ավելի արավելապար այս տեսակ հաշիվները ես առաջումս չեմ տեսնալ ինչ սեով գրնա ադրբեջանը փոխարինել բաղը ասկե երբ որ 5-6 տարի հետ անգում արդեն դառնա լուրջ հարց նաֆտի չեմ տեսնել թե ինչ սեով գրնան փոխարինել ահա ասի ինչ որ գրնա ասել ծեր երկրորդ հարցումին պատասխանելու այո Բարոն Քերոբ, գրամեցեք։ Նախ բարձրացած բոլորին նախ շնորհակալություն շատ հետաքրքրական խնդիրներու մասին։ Բազմես ավելցնենք ծեր վերջին պատասխանին, որ դարիներ առաջ մոտավորապես 2010-2018-ի մոդերը Ադրբեջանը փորձեց նաև քնել Ունաստանի Բետագան գազի հաստատությունը։ Պաչուրին գավաթիկա աշխատի նշանակել որ Ունաստանը դրամ լվալու ուսելտե ընտունակ երգիր է անպայման բայց այսօր նաև այս խնդիրով վատարացած են նաև երկու երգիրներու հարաբերությունները ժամոտ խնդիրով ալ սեպտեմբերին ոչ հայկական այս տեսանը հիմա կարող հարցումին մենք ընդհանրապես Ղարաբաղյան խնդիր Արցախյան խնդիր ես վերջին 30 տարիներուն տեսած ենք սկացական ասկային սկացական իմաստով այդեր որ մեզ միշտ գարաշնորթ էր հիմա սակայն այսօր դուք տրիկ նաև հադուկ շեշտադրում այս ուժանույթային խնդիրի մեջ դա իսկապես քիչ ավելի խորանալ եթե կարելի է
ինչպես կգապվի ադրբեջանի ուժամիտային խնդիր եւ իրաբական արցախի հետ եւ ոչ թե համայման ասկային սկացական իմաստով կամ ինչպես որ անոնք ներգայացնեն թե մեր հոհերն են մեր շուշինը մեր շուշանը ինչն է վայլ ատ մասին գուզեի քիչ ավելի խորանալ որտեղ շատ հետաքրքրական է ինձ ծեր գեդեր շնորհակալ եմ հարցումը ես լավ չի հասկացա գրնակ քիչ մայեմ ավելի հունաստանի մասին ցեզի հիմա գրնամ 1 2 դերակցուներ դալ բայց երկրորդ հարցումը լավ չի հասկացա գրնակ գրնել Բարձրաբար, սիվո այն գործի հետևյալն է, որ մենք որպես հայ ժողովուրդ տեսած ենք արցախյան խնդիրը ասկային սկացական իմաստով, մեր հողերը, մեր ժառանգությունը եւ այլն։ Դուք սակայն վերջին պատերազմը կամ վերջապես ադրբեջանի ասենք թե ռազմական որևէ գործողություն գավեցիք նաեւ այդ նեղ բադուհանին, որ որ ճշգրիտ կերպով ուժանույթային խնդիրը ես կուզեի քիչ դուք քիչ ավելի այսօր մեջ խորանալ որտեղ չեմ ներզի որ անպայման ադրբեջանցիներուն համար ադիգա զուտ իրենց դեսանգյունեն ասկային սկացական խնդիրը իրենց կողմե դեսնված իրենց բաբենական հողերու ասենք թե վերակրավումի խնդիրով այդ էր իմ հարցը Եղավ դոկտոր Բելրոս Հունաստանը գետակրկրեր ադրբեջանի համար գետակրկրական երգիր է, որովհետև նոր գազամուղը, որ սկսավ գործել անցյալ տարի, մինչև Իտալիա գերթա, կգոչվի ՏԱՊ և ՏԱՊ երկու մասունի, Հունաստան են գանցնի, և ուրեմն ոչ թե որովհետև Հունաստանը Թրամփ լվալու երգիր է, ադրամար չէ, այլ որովհետև ջանպու վրա կգտնվեր տրանզիտի երկիները մեկն էր եւ իմաստ ուներ դենդեսական իմաստով եւ քաղաքական իմաստով իմաստ ուներ որ ազերիները Հունաստանի հետ կորձ ունենային բայց չի աջողեցան որովհետեւ հունական կառավարությունը հոնդ վտանգ տեսավ եւ ընդդիմացավ հիմա քանով մեր հարցին 2013-2014 թվականներուն եթե հետևած եք մոդեն միջազգային քաղաքականության դեսնեք որ երթալեն սկսած են շատնալ քննադատությունները արևմտյան երկիներեն ուղված ադրբեջանի այս շատ հետաքրքրական ես սիկվազի ի կորձովս հետևած եմ այս հարցերուն Եվ անդրադարձած եմ ինչպես կամաց քննադատությունները սկսած են շատնալ որքան ադրբեջանի կարևորությունը սկսի կամաց իջնել դարձած ճիշտ նույն ընթացքով քննադատությունները սկսած էին ավելնալ այսօր շատ ավելի ազատ օրեն կքննադատեն ադրբեջանը մեկ բացառությամբ ակլյան չի քննադատեր նկատած եք չէ Եվ ադոր համար է, որ ես ձեզի ցույց տվի այդ քիչ առաջվա այդ կարդեսը։ Բայց Ֆրանսան օրինակյան Միացյալ Նահանգները եւ այլն, այսօր շատ ավելի ազատ են իրենց քննադատության մեջ ադրբեջանի ուղված, որովհետեւ այնքան նավթ կա աշխարի մեջ, որ ադրբեջանական նավթին մեկը ոչ մեկը պետք չունի այլևս։ Իբացարան այն ընկերությունները, որոնք աշխատին գլխավորապար բրիտանականը։ Այսին 1990-ական թվականներուն, երբ այդքան մեծ ուժով նեցուկ կանգնեցան Ադրբեջանին, մոտ 10-15 տարի, այդ ժամանակ գացությունը բոլորին տարբեր էր, որ եմ մեկը չէր մտածել, որ այսքան նավթ պիտի գոյություն ունենա աշխարհի շուկայի վրա, որ նավթը իր գյանքի վերջավորությունը պիտի սկսի արդեն իսկ լեսնել, և Ադրբեջանի արդարությունը պիտի չի կարնա հասնիլ հոն ուր գմնաձեին կամ գխոստանային որ գհասնի այս բոլորը ոչ մեկը չէր գիտեր 90-ական թվականներուն երևաբար այդ թվականներուն շատ կարևոր էր ադրբեջանի բանը գշիրը որպես նավթի երկիր այսօր բոլորովին դարբեր է ադրբեջանը արդեն իսկ որպես քաղաքական գշիր ունեցող երկիր չունի այդ 20-30-ը առաջվա գշիրը բացարձակապես չունի ալիևս եւ սա կարևոր հստակ մնա եւ որ պիտի երթալեն պիտի զորանա այս մասը այսինքն դեստակ ինչքան ազատությամբ կքննադատվի
նորություններ են, եթե եթե վերտակ մոտ 15 տարի առաջ մի դեսնակ ու աշխատացությունները չգային այդ ժամանակ, ընդհանրապես։ Թվական հստակ մնի անշուշտ, բայց ինքնին չի պավեր մեր հարցը լուծելու, բացարձակապես չի պավեր։ Բարձրապես պետք է իմանանք, որ այսպես է։ Դոկտոր Բեդրոս, գենտատրեմ բարոն Քերոպը գնարգեր հետևյալին։ Եթե Ադրբեջանի, այսպես ասած, փայլուն աստղը նսեմանա, եթե եկամուտները նվազին, եթե պետրոլի իր ունեցած շահերը այլևս չունենա, անդրադարձ կունենա Արցախի վրա այս բոլորը։ Այս ձևով տրված հարցը անշուշտ այո, անշուշտ անդրադարձ կունենա, որովհետև Ադրբեջանի գլխավոր հարստությունը նավթն է, բյուջեի գլխավոր հենարանը նավթն է, եւ այդ հենարանը սկսի անհետանալ, կամաց-կամաց նվազիլ, Ադրբեջանը պիտի չունենա նույն միջոցները զինամթերք քնելու, պատրաստվելու, եւ այլ իմաստով անշուշտ որ անդրադարձ ունի, միջական օրեն անդրադարձ ունի, բայց անգամ եւս ասեմ չի պավեր, ասիկա գիտնալը չի պավեր, մենք մեր գոմեն ինչ գնենք եւ ինչ պիտի ունենք, այդե հարցումին երկրորդ մասը գա, առաջին մասը այո, Ադրբեջանի կարևորությունը պիտի բացի, այո, միջոցները պիտի բացին, դրամական, այո, Ադրբեջանի դնդեսական հավաքան շատ փայլուն չէ, որովհետև ոչ մեկ այլընտրանքային դնդեսություն չեն մշակել ներկայիս, չեն կարծում, որ կփոխվի քանի տարիներում ընթացքին, իրենց գլխավոր նպատակը իշխող մարդկանց հարստանալն է, այս ամենը ճիշտ է, բայց չի պավեր, սա էկվասիոնին, ինչպես որ գսեն, մեկ մասն է, միշտ մասը մենք ենք, մենք ինչ պիտենենք, մենք ինչ գնենք, այդ մեկը կարևոր է, չի պավեր որ Ադրբեջանը քանի մտարի են անգումի մեջ մտնե, իրականության մեջ անգումի մեջ արդեն սկսած է, արդեն մտած է, որովհետև 40 միլիոն տոննայեն իջած է 30 միլիոն տոննայի իր արդատությունը, 20 միլիարդ դոլարեն իր եկամուտները իջած են 6 միլիարդի, եւ այլն, այդ անգումը սկսած է արդեն, եւ այդ է որ կսարսափեցներ իրենք, որ ինչպես կնան Ղարաբաղյան հարցը լուծել, նախքան անգումը ավելի առաջ երթա, իրենց գլխավոր մտահոգությունը ադիգա էր, բայց անգամ եւս կգտնեմ, սա էկվասիոնին մեկ մասն է, մյուս մասը մենք ենք, դե մենք ինչ գնենք, ադիգա ուրիշ հարց է, անշուշտ այսօրվա դասախոսներն դուրս հարց է, բարձրապես կուզեմ հիշեցնել, որ երկու կողմ ունի հարցը։ Այո, Ներշան, ձեր պարզապատասխանը։ Ռամիցիկ։ Անախ շատ շնորհակալություն դոկտոր Բեդրոս Տերզյանին այս շատ շահեկան դասախոսության համար, թե դերակատվական, թե հագարագորդի ասենք հարաճիգային թույլ գետերը, արավելները, այս բոլորը ներկայացնելու առումով, ես շատ ամփոփ հարցում ունեի, որ մեր բարակային այլընտրանքային ուժանյութի խնդիրները նկատի ունենալով, հատկապես ես միտքս նկատի ունեմ արեգակնային ուժանյութը, Հայաստանի բարակային ինչ է կարողականությունը կամ տեխնոլոգիկ հնարավորությունները կամ հերանգարները ընդհանրապես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հավանաբար ձեր մեծամասնությունը չգիտեր, որ անկախության քիչ առաջ և անկախության հաջորդող տարիներուն ես անբաժանորեն գերբով, բայց մեծ ժամանակ տրամադրեցի Հայաստանի կառավարության որպես խորհրդատու ուժանյութային հարցերու մեջ։ Գլխավորապես աշխատեցա Իրան-Հայաստան գազամուղի ծրագրին վրա, որ բարեպաշտաբար իրականություն դարձավ այսօր, շատ կարևոր գործոն է։ Նաև աշխատեցանք այդ ժամանակ ատոմագայանի վրա եւ այլն։ Ես միշտ ասած եմ, որ Հայաստանը այնքան հարուստ է արևային ուժանյութով, այնքան հարուստ է չուրի, չրի էլեկտրական
ուժանիտով, որ գրնա ինքնապավ երգիր մը լալ, միայն մեկ երգու, ինչպես ասեմ, օգնական աղբյուրներով, այսինքն, երբ արև չգա, երբ չուրը չի պավեր էլեկտրակարդյուն արդատրելու, պետք ունիս երրորդ աղբյուրի մը, որ գրնա ասպարակային փնական գազը, փնական գազով էլեկտրակարդյուն արդատրել, գամ գրնա ուրիշ ոյ է մեկ ծևը լա, բայց Հայաստանը շատ հարուստ է, իր չուրի հարուստությունը մսխված է, լավ չէ կորզացված, եւ սա սովետական ժառանգություն է, որբեսի ցեզի համար ասի գա հասկանալի լա, ցեզի դամ մեկ օրինակ, դեք որ Սևանա լիճը գտնվի 2000 մետր պարսության վրա, այդ պարսության վրա գտնվող ամենամեծ լիճն է աշխարհի, ոսկի է, գիտեք, ուժանյութի իմաստով, ոչ միայն չուրի իմաստով, այլ ուժանյութի իմաստով 2000 մետր պարսության վրա ունենալ այդքան չուր, հարին իսկական իմաստով ոսկի է, գան երգիրներ, որ արվեստական լիջեր կստեղծեն լեռներու վրա, որպեսի գարնան չուրը կորզադրելով էլեկտրակարդյուն արտադրեն, ինչու համար, որովհետև անոնք, որոնք ատոմագայաններ ունին, այն երգիրներ, որ ատոմագայաններ ունին, ինչպես Հայաստանի բարական է, քիշերը, երբ մարդիկ կնացած են, երբ գործադեղիները փակեն, մետրոն չաշխատիր եւ այլն, հավելյալ էլեկտրականություն ունին, չեն գիտեր ինչ են այդ էլեկտրականության, եւ անշուշտ չեն կարար ատոմագայանը ուզած ադենից կոցել եւ բանալ, կոցել եւ բանալ, կարելի չէ, ուրեմն այդ գազության մեջ գտնվող երգիրները, եթե չուր ունին եւ լեր ունին, քիշեր այդ ուժանյութը կկործածեն, որպեսի չուրը բարձրացնեն վեր, եւ օրվա ընթացքին, երբ էլեկտրական կործածությունը իր կակատնագետին գահասնի, տուրբինները փանան եւ սկսեն արդարացնել էլեկտրականություն, այսօր կսեն recycling, չուրը recycle գնա, Հայաստանի բարակայ, Սևանեն վար ունինք 5 չրամպարներ, որոք էլեկտրականություն գրնան արդատրել, եւ կկոչվին Հրաստանի կասկադ, Հրաստանի կասկադն է, Հ1, Հ2, Հ3, Հ3 գյալը, հետո չուրը գերտա, կգործվի, այսինքն սովետական ժամանակ recycling փարը բացարձակ իմաստ չուներ, գոյություն չուներ recycling, Հայաստանի մեջ երգիրը պետք է այդ չուրը հավաքեր 5-րդ գայարանի ետքը, ամենացածր գայարանի ետքը, եւ քիշերը փոխադրեր դեպի Սևան, եւ կորզադրեր հաջորդ օրը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, փոխանակադիգը անեն, եթե գան ցեզի մեջ մարդիկ, որ իմ դարիքս ունին, քիշեն հավանաբար, որ սովետներու ժամանակ Արփա Սևան հսկայական ծրագիր մեջ տեղբերին, այսինքն Արփա Սևի քեդի չուրը հսկայական թունելով, չէ միշտ որքան 40 կիլոմետր, չեմ գիտեր ինչ, թունելով բերին դեպի Սևան, որպեսզի Սևանի մեջը չուր ավելացնել, որպեսզի Սևանի չուրի մակարդակը սկսած էր անգում դրել, այսինքն ցեզի քաղաքապարը ուզա թե ինչքան հարստություն կա, բնական հարստություն միայն չուրի բնակավարի մեջ, իսկ արևը դուք գիտեք, անակ որոնք Հայաստան աբրազ էր կամ այցելած են, գիտեմ որ Հայաստանը արև շատ երգիր է, արև շատ երգիր է, հողմայինը, հովերունը քիչ մնված, բայց այս երկու աղբյուրները, չուրը եւ արևը, բավարար են Հայաստանի բաղաչքներուն չախչախիչ մեծամասնությունը գոյացնելու, եթե վրան ավելացնենք ատոմագայանը, արդեն հարցը լուծված է, գազի մեկ երկու էլեկտրակայաններ հավարար է, այդպես որ Հայաստանը պրոբլեմ չունի ուժանյութի իմաստով, եւ պետք չունի ոչ Ադրբեջանին, ոչ ուրիշ ոյ մեկ երկուի պետք չունի ուժանյութի իմաստով, այս է գացություն։ Այո, եթե հարցումներ կան գլսենք, մինչ այդ ընթերցեմ դոկտոր Խաչիկին գրանցումը, Ռուսական խաղաղապահ ուժերը 5 տարիներու համար պիտի լան տարածաշրջան,
Արաքելության ավարտը կհամապատասխան է նավթի նորակույն անգումի ժամանակին, այսինքն 2025-26, այսինքն Ադրբեջանի համար Արցախի հարցի լուծումին նոր պատուհանը կա։ Այսինքն հարցում է, թե հաստատում է դոկտոր Խաչիկ, այսինքն Ադրբեջանի համար հարցի Արցախի հարցի լուծումին նոր պատուհանը կա։ Կա։ Դեպի նույն դրամապանությամբ, որ եթե սկիզբը նավթներ իրենց գլխավոր գործոնը Ղարաբաղի հարցը լուծելու, այսօր վերջնական չէ լուծված Ղարաբաղի հարցը, հիմնական գործոնը այնտեղ այլևս ոչ թե արևմուտքն է և զորակցություն արևմուտքին, որ ունեցավ առաջին դարիներուն, հիմնական գործոնը այնտեղ ռուս խաղաղ ուժերն են, և 5 տարվա պամ, այսին պարզապես այս զուգատիվությունը, որ եթե նոր անգումը 2026-ին վերջ սկսի զորավոր գերբով և Ադրբեջանը այնքան կարևորություն չունեն այնպես ավակային, այս 5 տարիները շատ քրիտիկ տարիներ են հարցը վերջնականապես լուծելու համար։ Եվ հոն նորեն կգրկնեմ, գործոնը Ռուսաստանն է, ոչ թե արևմուտքը։ Գարձեմ ասեր, աշուտին իմ գարձին չէ կարևորը, կարևորը դոկտոր Տերզյանին գարձին է մս նկատողություն մներ։ Այո, շատ ճիշտ նկատառություն է, շատ ճիշտ։ Ուտեմետ գետատրեմ, որ զուգատիվությունը այդ 5 տարին մեկ կոմեն և նավթի հարցերը միս կոմեն, չեմ գազեր, որ փառակցությունների ընթացքին նավթը նեգատիվ ունեցած են, բայց ճիշտ է, զուգատիվությունը գա, գոյություն ունի զուգատիվությունը, և նաև հստակ է, որ Մինսկի խումբի երեք երկիրները այսօր իրենց թիկերը բոլորովին տարբեր են, քան ինչ որ էին, քանի մտարիներ առաջ, նկատելի է, ես չեմ ասել, որ դիկա կապ ունի միջականորեն և միայն նավթի հարցերով հետ, բայց իմ համոզմամբ մասամբ, չեմ ասել մեծ մասամբ, մասամբ նաև այս հարցերով հետ կապ ունի։ Ի վերջո Ադրբեջանի կարևորությունը սկսած է նվազիլ և պիտի շարունակելով նվազի, պիտի շարունակե նվազիլ։ Այո, լավ, եթե այլ հարցեր, Բարոն Լուրյան, հրամեցեք, ձեր միկրոֆոնը միացեք։ Այո, գուզեի քաղաքապար մարզնար Բարոն Թերզյանին նկատի առած ներգայի կամ մոտ ապագայի ճգնաժամային վիճակը Ադրբեջանին, ինձ կմտահոգի այն իմաստով, որ Հայաստանի անկախությունը այսօր երաշխավորված չէ, և դրված լալով, որ ապագային Ադրբեջանի ունեցած հարստությունը երտալով պիտի իր ավարտին հասնի, և Հայաստանը ապագա խոստացող ուժանույթ ունի արևու և ջուրի միջոցով, հավանաբար Ադրբեջանի և Թուրքիո նպատակը պիտի լինի նաև այն, որ Հայաստանը ի վերջո իր անկախությունը գործընցնի և իրենք կրավեն Հայաստանը։ Այս աներկայացուցիչներն դուրս գալու համար արդյոք կարելի է իսկապես երկու կողմերու միջև նոր շուգայի կարելիությունն ստեղծել, թերևս սա շատ ծնորային կամ երազային իրականության մասին է, բայց գենթադրեմ, Հայաստանը եթե շուգա դառնա Ադրբեջանի կրետե չունեցած գազին կամ նավթին համար, գրնանք մասամբ նաև մենք տեղեկատվություն մը ունենալ, ձևով մը Ադրբեջանը գախյալ դարձնելու։ Հիմա Հայաստանի դարեկան գարիքները չեմ գիտեր ուժանույթի գրնապավարարել կամ հետաքրականը լալու համար Ադրբեջանին, բայց ես կարծեմ, այսինքն Հայաստանը պետք է այս իր շարունակ դիմադրականություն ցույց տալու կամ ինքնին պաշտպանելու վիճակին դուրս պետք է գնա և երկխոսության մեջ մտնի շուգայական բանով դեսագետով, ասի ինչ կանով դուք կգարձեք, որ իրագործելի կլինի դառնալ, մգադի ունենալով նաև ներգայի թշնամական վիճակը։ Աշուշ, ներգայիս ասի կա աներվագայելի բան է, եթե ուզենք ֆիքշն ունել և երևակայել օրը, որ այսօր բոլոր հարցերը լուծած ենք ազերիներուն հետ, թուրքերուն հետ, այդ պարակային այո, բայց հոն չենք անշուշտ և կարծեմ բավական հերու ենք հոն հասնել է։ Այսօր անդերց Հայաստանը շատ փոքր շուգայ է
գազի բահանջները շատ մեծ չեն եւ լիուլի զածկված են ռուսական եւ բարսկական գազով իսկ նավթի բարակային բահանջները ալավելի քիչ են որովհետեւ միայն ու միայն տրանսպորտային բահանջներ կան այդպես որ մեծ շուգամը չէ Հայաստանը այո շուգա է բայց ոչ շատ մեծ այսինքն կարելի չէ այս աստագը կորզազել բանակցություններով ընտասքի նշելով որ եթե մեզի հետ պարեկամական կեցված ունենակ մենք ձեզ մեկ գազ կանենք կամ նավթ կանենք շատ բան չի փոխեր քաղտնիկ մը չէ եթե ասեմ ձեզի որ երբ 93-ին պետրոլի կոնտրակտները պայմանակությունները ստորակվեցան Ադրբեջանի մեջ այդ ժամանակ Էլչի Բեյն էր նախագահը բզիկ պարակիզմ բանամ որ գրնացես հետաքրքրե Էլչի Բեյը այս պայմանակությունը ստորակրեց 11 հունիս 1993-ին այդ ժամանակ խոսք տարածվեցավ որ 200-300 միլիոն դոլար կանցած է եւ տրած է Լոնդոն։ Մեկ շաբաթ իդ այդ ստորակութերեն վար արնվեցավ Հայդար Ալիևի գոմը։ Մեկ շաբաթ իդ Հայդար Ալիևը պայմանակությունը չեղյալ նկատեց։ Եթե կկրկնի, չէ՞։ Այսինքն այսքան պայմանակության թերագադարությունը, ասենք, իշխանապողության հարցի մեջը շատ հետաքրքրական է։ Անգևերչը նոր պայմանակությունը ստորակրվեցավ, Հայդար Ալիևը անշուշտ իր բաժին ունեցավ, իսկ Էլչի Բեյը ողջ մնաց, որովհետև Լոնդոնի մեջ տրամ ուներ եւ այդ մասին երևի համաձայնություն կար։ Այսինքն փակագիծը կոչե մեծ քաղտիկ մը չէ մեզի համար, շատերը գիտեն, այսինքն բայց քանի որ դուք չեք հետևի այս հարցերուն, ուզեցի ձեզի այս մասին խոսի։ Ուրեմն վերադառնալով ձեր հարցին, Հայաստանը շատ մեծ շուգամը չէ։ Եվ գնա նույնիսկ ինքնապավ դառնալ, ինչպես որ քիչ առաջ ասի ուժանույթի հարցերու մեջ։ Երկրորդ փոքրիկ գետնալ նշեմ, թերևս դիայակ չեք, որտեղ ձեր կորզը չէ, ձեր մասնակցությունը չէ։ 1993-94 թվականներում երբ Ղարաբաղյան հարց գոյություններ եւ մեկ օմեր բանակցություններ դեր ունենային ազերիները մոդեցան անուագի օրեն Հայաստանին ասելով որ եթե Ղարաբաղի հարցը մեզի համար նվաստավոր գերբով լուծեք մեր նավտամուղը որ այդ բարակային գազամուղի հարց չի գար դակավին Հայաստանեն գանցնի Հրաստանի հովիդով եւ աշուշ դիզաղելի էր առաջարկը որովհետեւ Հայաստանի իշխանությունները վարգանական մերժեցին մեկ կոմտրին ասելով որ մենք Ղարաբաղը նավթի համար վաճառող չենք եւ այլն բայց ասոնք ալ հիշեցնեմ ցեզի որովհետեւ Բաքուցյան մասը գազմեն եւ դիգան նվաստավոր լուզում դիզար Հայաստանեն ավելի ազերիներուն համար որովհետեւ քիչ առաջ կարդեցին վրա ցույց տվի ամենագարջ ճամփան նավտամուղին Հրաստանեն անցնող ճամփան էր Հայաստանեն Հրաստանի հովիտով անցնող ճամփան եւ ոչ թե Վրաստանով այսի այ բարոն Արասայը ցեզի գարցնե կրանցում է հետեւյալ նետուկ կետրոնացակ Ադրբեջանի վրա ինչ է Իրանի դերակատարությունը ուժանույթի իբրև ուժեղ պահեստի երգիր եւ անոր անդրադարձը հայ ազերիական հագամարության։ Բասկաստանը աշխարհի երկրորդ ամենամեծ բնական գազի բաշարները ունի։ Եվ շատ հարուստ է նաեւ նավթով 100 միլիարդ դագար բաշարներ։ Այսու անդերձը չի կարողացավ զարգացնել իր նավթային եւ գազային դեպեսությունը գլխավորապես ամերիկյան արկելքներով աճարավ այսօր բարսկաստանը օրինակ շատ քիչ գազ գարդած է
մեծ քանակությամբ գարդատրե, բայց ներքին շուկայի համար գծախե գազ, բնական գազ գծախե Թուրքիո, Իրաքի եւ Հայաստանի։ Հայաստանի մասը փոքր է։ Բզիկ նաեւ սուապ փոխանակումի համաձայնություն ունին Ադրբեջանի հետ, Նախիջևանի հետ կապված։ Այսինքն Ռուսաստանը Նախիջևանին գազ գուտա, փոխարենը կամ գումար կստանա կամ գազ կստանա Ադրբեջանեն։ Եվ այս կախյալությունը, որ գոյություն ունի, թուրքերը գուզեն վերջացնել, եւ այդ առամար, ասկե քանի ամիս առաջ հայտարարեցավ, որ Թուրքիայեն թեպի Նախիջևան գազամոգ պիտի գարուցվի, որպեսի այն ազերի գազը, որ կմտնի Թուրքիա Վրաստանեն անցնելով, մեկ մասի երթա Նախիջևան, որպեսի Նախիջևանը Ռուսաստանեն գաղում չունենա։ Սա հետաքրքրական գետմն է, որովհետև քաղապար մգուտա, թե ինչ են թիր կորոշումները թուրքերով և ազերիներով մեկ կողմ է և Ռուսաստանի մյուս կողմ է։ Այս տեսակ հարցերը ավելի խոսուն են, քան քաղաքական հայտարարություններ և այլ։ Ռուսաստանը իր քաղաքական պայմաններում ֆերմապ գիտեք, որ մեծ թերակալություն չունի ներկայիս։ Այսին պատերազմի ժամանակ տեսակ, թե ինչպես հանդիսադես եղավ առանց ոչ մեկ միջամտության, շրջապակված երկիր է քաղաքական իմաստով, եւ այն կանադեր, որ իր գացությունը չէ նորմալացած, այդպես էլ կմնա, այսինքն իր աստեցությունը մի մնա սահմանապակ, սահմանապակ։ Ավելի մեծ աստեցություն ունի միջիր արևելքի մեջ, բայց այդ իգայինի մելավ գիտեք թուք արդեն, քան թե Գովգասյան շրջանի մեջ, թեպետ նորմալ միտելար, անշուշտ, որ Գովգասյան շրջանի մեջ այլ աստեցություն ունենար։ Այսու անտերց, ինչ որ ես ասկսա, բայց իմ մասնակիտություն ես թուրս է ասիկա, իրենց համար Հայաստանի հետ հասարակած սահման ունենալը կարմիր քիծ է, անհրաժեշտություն է։ Այսինքն Ռուսաստանը ոչ մեկ ծավալ համասեն բիլի չի կտնվի, եթե որի մեկը Թուրքիան կամ Ադրբեջանը կամ երկու միասին մղումներ ունենան մեղրի ուղությամբ։ Եվ այդ հստակ է ովսին բարսիկները, որ իրենց համար դա գազի կարմիր քիծ է։ Ուրիշ բան չունի մսերի գազ մասին։ Այո։ Բարոն Վահե Հայրիկյան։ Դոկտոր Պետրոս, շնորհակալություն, որ ասկու կարողություններդ մեզի ներկայացրիր այսօր, եւ շնորհակալություն, որ լավ ծեվով ներկայացրիր, բավական հստակցել է։ Ուրեմն հարցումս հետևյալն է. Ձեր կարողություններն սպուրքը որքան օգտագործած է, օգտագործված է, եւ իմաստավորի Հայաստանի անցյալի եւ ներկա կարողությունները որքան օգտագործված են ձեր կարողություններով։ Այո։ Չէ, ես խոսքի վաճառական եմ, այսինքն խոսք գծախեմ, իմ գործը սա դիգա է, ռիպորտեր կգրեմ, ուսումնասիրություններ գնեմ, մասնակիտական թերթ կհրատարակեմ, այս է իմ գործը։ Հիմա խոսքը քնողը, ոչ մեկ ուրիշ բան քնողի ես է, ուզե կգործածեք, ուզե չի գործածեք։ Հասկանաք, եթե դուք երթակ փուրաբանին կովեն հաց կնեք, ցեզի կլինա գմնա որոշել այդ հացը գուզեք ուտել, թե ոչ։ Այդպես որ թե ինչ ասեցություն ունի, չեմ գիտեր, ես գիտեմ ինչ որ ասած եմ, թե հրապարակավ, թե թակուն խոսակցություններով ժամանակ, ինչ որ ցեզի եսի մեկ մասն էր այդ ամբողջ խոսակցություններուն, բայց անգամ ագրեմ, խոսքը ուրիշ ոչ մեկ արարգայի նման ձախողը գծախ է, իմ բարակայի անշուշտ այս բարակային ծրի ոչ թե գվաճարեմ, բայց մտի գնողը ինքը պետք է որոշի, թե ինչ գնա այդ խոսքը, ինչ ձևով գործածի, ինչ գնա։ Որքան գործված է։ Չեմ գնալ ասել, քաղապար չունիմ,
Kapar çünim, adiga kahakakan harç bile, bunun yeşçe mi var baras hanım? Ay. Love. Hava arabetank. Kazem harçum megar dignoç kome. Ay. Silva. Silva. Ser mikrofona yete ançadek, kınerek borçidesa, ser parzatsne de elektronikayin darperagı kordadesik. Եղա։ Ռամեցեք, այո Սիլվա, լսենք։ Շնորհակալ ենք բարոն Տերզյանին։ Միայն բիդի չեմ կիդեր որքանով եթե ուղակի առնչություն ունի թե ոչ ճրամբարի հարց մեկա որ մենք Արցախեն ճրամբարի միջոցով գրնանք սպառնալ ճշնամին։ Երկրորդ վերջերս որ ամերիկյան ճանաչումը թե հասպանության հույսեր կան որ նաև մեծ Բրիտանիա գրնա ճանաչնալ, ասիգա արդյոք դեռնա ասել Եվ ինչպես ասիք Իրանի թեմ բաժամիջոց կա, նաև Ադրբեջանի թեմ Բրիտանիան բաժամիջոցն է, եթե Հայաստանը իրեն համար կարևորություն կներգայացնի կամ Արցախը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սիլվա։ Չրամբարի ուղղությամբ հարցումը չի հասկացա։ Գրնակ գտնեն։ Սիլվա։ Չեն միկրոֆոնը փակե։ Այո։ Այո։ Երգային որ ճրամբարի միջոցով գարելի է սպառնալ այսինքն ահա ուղագի ձովը մղել ամբողջ երկիրը եւ ադիգա շաքեշ բարակային է ինչու չօգտագործվեցավ կամ առնվազն սպառնալիքով վախ ցիկը դրվեցավ դերևս ասի քաղաքական հարցում է եւ մույսը Բրիտանիո հարցը ճանաչման առաջին հարցումին չեմ գնալ պատասխանել թե ինչու չիկտոք տակորվեցավ եւ ինչ կամ սպառնալիք չա կապար չունի իրականություն արդեն որ կապար չունի բայց չրամբարները հիմա դժբախտաբար մեծ մասը գտնվին ադրբեջանի դիրապետության տակ եւ արցախը որ էլեկտրագանության իմաստով արցախը անգախ դարձած էր լրիվ անգախ էր եւ քանի մտարի եմ ես սկսել էլեկտրագանություն հայտայտել հայաստանին այսօր իր էլեկտրական արդատության մոտ 80 ար 100-ը գործընծուց հիմա պետք է ադիգա մեծիա բերել եւ բավական մեծ ծրակիրներ ունինք այս բարակային եւ որ գսեմ ունինք հիմնադրամին հետ կապունի հայաստան ամերիկական հիմնադրամին որտեւ տերևս գիտեք որ ես հոգապարծունալու խորհրդի անդամ եմ եւ ֆրանսայի հայկական հիմնադրամի ադենաբենն եմ ուրեմն արևայինը այս բարակային շատ կարևորություն ունի եւ նպատակ ունինք ներդրումներ կատարել այդ գալվածեն դերս մեծ Բրիտանիան թե ինչ կնե չեմ գիտեր առաջմս դակավին բրիտանացիները շատ մեծ շահեր ունին ադրբեջանի մեջ որովհետեւ քաղաքապար օրինակ թե ինչքան մեծ են այդ շահերը չէի պատմեմ մեկ թրվակ Շոլորը դալ կհիշեք, որ Gulf of Mexico-ի մեջ British Petroleum-ի աշխատած պլատֆորմները մեկը բայտեցավ, ասկե մոտ 10 տարի առաջ, ահավոր աղետեր, մարդիկ մերան, ապագանում դեղի ունեցավ, և British Petroleum-ը ստիպեցավ մոտ 56 միլիարդ դոլար վճարել, որպես վնասուց հատուցում. Այդ պատճառով British Petroleum-ը ստիպեցալ հավական մեծ թիվով նավթահորեր եւ գազի հարսություններ վաճարել, ծախել, որպեսզի գարնա այդ վճարումները կատարել։ Եվ դեղմը հասավ, որ իրեն հարցուցին, թե եթե դուք ստիպեք այսպես շարունակել եւ վաճարել, ծախել, որոնք են ամենակարևոր երկիրները, որոնց դուք մինչեւ վերջը գարչած պիտի մնաք։ Եվ այդ ժամանակվա British Petroleum-ի ընդհանուր դնորենը 4 երկրի անուն դվավ, 4, որոնց մեկ մեկ Ադրբեջանն էր, եթե չեմ սխալին առաջինն էր։ Ինչու՞, որովհետև Ադրբեջանի նավթի գործը շատ շահութաբեր գործ է օտար ընկերություններու համար, շատ շահութաբեր։ Ինչու շահութաբեր է։ Որտեղ 1953-ին, եւ որ ազերիները ստորակրեցին պայմանագրությունը, չեմ գիտեր ինչ պատճառով
ըստորակրեցին պայմանագրությունը, որ շատ հետաքրքրական էր օդար ընկերություններուն համար, եւ բեդության շահերը հոն պետք եղած ձևով չպաշտպանեցին, գամ դեկիդության պատճառով, գամ չունեին դեկիդություն, գամ գային ուրիշ պատճառներ, որոնց դեպիակ չեմ, բայց կոնտրակտը, որ ես ստուգասիրած եմ իմ կորձիս պատճառով, կոնտրակտը Ադրբեջանի բեդության գոմեն դիտած, այսինքն Ադրբեջանի շահերեն դիտելով աննպաստ կոնտրակտ է։ Դամ ցեզի մեկ օրինակ։ Օրինակի համար, այս տեսակ կոնտրակտներու մեջը, պայմանագրություններու մեջը, երբ շահ կկոյանա, դամ արդատություն գա, այդ շահը, արդատությունը կպաշտվի մասերու, եւ մեկ մասը գերտա բեդության, production sharing agreement կսեն, եւ ուրեմն մեկ մասը բեդության գերտա։ Հիմա պայմանագրության փանակցությունը ժամանակ պետք է որոշել, թե ինչ են այդ մասերը։ Ինչ որ հենակը կրական է, LGB-ի կոնտրակտի ես չեմ տեսած պայմանագրությունը, որովհետև չերյալ նկատվեցա, բայց տեսած եմ Ալիևի, Էլհամ Ալիևի հորը, Հայդար Ալիևի ստորակրած պայմանագրությունը։ Եվ հոր կտեսնենք, որ որքան արագ գերբով ընկերությունները սկսին Ադրբեջանի նավթը արդատրել եւ արձաձել, այնքան ավելի մեծ է իրենց բաժինը։ Ուրեմն ֆորմուլներ կան, 4-5 ֆորմուլներ, եւ գտեսնակ, որ ըստ արագության այդ բեդության բաժինը կբաքսի ընկերությունների բաժինը կավելնա։ Եվ անշուշտ ներողություն, որ ասեմ, ասիկա հիմար կորձ է, ազերի նորգոմեն հիմար պաներ։ Ես կգարձեմ, որ որ կանալ ուրիշ կորձոններ թեր ունեցած լան, բաճանները մեկը իրենց դկիդությունն է, որ այս կոնտրակտը ստորակրեցին։ Ինչու? Որովհետև օդան ընկերությունները վարգյանական անշուշտ ընդրեցին ամենա առակ ձևը, որ իրենց համար ամենա շահութապերն է, եւ սկսան նավթը արդատրել առանց բերք եղած ըսկշությունները առնելու, ինչ կվերապերի նավթի բաշարներու ջնշումի բահբանման իմաստով։ Հասադրեմ, նավթը, որ կգտնվի, ասենք, հողին տակ, ուրեմն, որպեսզի կարնա կարիքը արդատրել, իր բնական ջնշումը չի ավերել առհասարակ, պետք է ջնշումը ավելացնել, որպեսզի նավթը կարնան դուրս բերել։ Այդ ջնշումը ավելացնելու համար կամ պետք է գազ սրսկել, բնական գազ, կամ չուր, եւ երբեմն երկուքն ավ, այսինքն չուրը վարեն, գազը վերեն, նավթի գսերմեն նավթը, այսպես ծովը, որպեսզի նավթը ստիպի վեր ելնել, բարձրանալ դեպի մեզի։ Այսօք ժամանակ բահանջկո եւ կումար բահանջող կորձեր է։ Եվ British Petroleum-ը կորձի անցավ առանց այդ ըսկշությունները չեր կարնելու։ Եվ այդ օր համար է, որ 70 միլիոն տոննար խոստացվածը փնավ չի իրականացավ։ Եվ երեք ասիկա շատ լավ գիտեին։ Ազերիները չէին գիտեր, որ հավանացին, որ 70 միլիոն տոննայի վիրի ասնի։ Բայց British Petroleum-ը շատ լավ գիտեր, որ առանց ըսկշություններ առնելու, առակ-առակ արդատրելով, ինքը այդ մագարտակին չի գնար հասնի։ Հասկնակ, շատ կարևոր գետմն է ասիկա, որպեսի եզրակացնեք, թե ինչ կրնա ալալ British Petroleum-ի ներկայության պատճառով բրիտանական կառավարության կիրքորոշումը, Ադրբեջանի նկատմամբ, ձեր հարցում ուղղված է Թուրքիո նկատմամբ, իսկ կրնա պատահիլ, որ Մեծ Բրիտանիան հարց ունենա Թուրքիո հետ, բայց ես կգարձեմ, որ այնքան ադեմ, որ British Petroleum-ը հոն այսքան մեծ շահեր ունի, այսինքն նվազագույն ընդագավին 4-5-6 տարի, Մեծ Բրիտանիան շատ զգուշավոր կգտնվի իր քաղաքականության մեջ, ինչ կվերապերի Ադրբեջանին։ Չեմ 4 երգիր, եթե ստիպված լանք միայն 4 երգիրի մեջ մնալ, պատասխանեց British Petroleum-ի ընդհանուր դնորենը, մեկը Ադրբեջանն է, մյուսը Անգորան է եւ այլ եւ այլ։ Եսակ ինչքան կարևոր է իրենց համար։ Այո, լավ,
Եթե այլ հարցումներ կան, կլսենք։ Այլավես պետք է բավարարվենք այս կանով եւ բարոմատիկ, ասիկա արդանություն է թե հարամեցեք, եթե հարցում հարամեցեք։ Միանգարջ եթե կարելի։ Բարոմատիկ։ Այո։ Սիրեցություն եմ ես։ Հա, լսակ, լսակ, ինչպես զանազանել սիրեցությունը եւ բարի, շատ լավ։ Լավ, ուրեմն, ներգարքին շնորհակալություն գայտնենք դոկտոր Բեդրոսին այս քիդագամ մոդեցումով, արարգայական, հոյակապ ներգայացումին համար։ Շնորհակալություն բարոն Բեդրոս, որ մեզի արիթը դվիք տեսնել նաև Արցախի հիմնահարցը երևի քիչ մը դարբերթի դանգույն է, սպասելով ավելի լավ լուրերու մոդաբակային, ասես ասենք, հա։ Եթե գնամ երեզրակաս ֆիանոն մեկ։ Արաչինը գգրտնեմ շնորհակալությունս հաստագին, որ այս նախաձեռնությունը գրավ։ Մանավ մասնավորապես ինձ համար հիացմունքի առարգա է, որովհետև Լիբանանի այս պայմաններում մեջ շարունակել այս գործունեությունը, շարունակել թերթրադրել եւ այս լսարանները իսկապես հիացմունքի առարգա են, արժանի են։ Երկրորդը եւ վերջին խոսքս, հույսի պատճառներ կան, հույսի պատճառներ կան, մեծ պատճառներ կան, բայց չի պարել, ինչպես որ լսի, էկվասիոնը երկու կողմ ունի միշտ, էկվասիոնին հայերեն հավասարություն է, բայց հավասարություն բառը եթե կորզեմ հավանաբար չի հասկանա կարողանալ էկվասիոնը սի։ Էկվասիոնները միշտ երկու կողմ ունի։ Մեկ կողմը չի պարել, որ հույսը լա, միշտ կողմը պետք է հույսը իրագործողը լա։ Այսքան։ Շնորհակալություն ձեր բոլորին, ձեր համբերության համար։ Վերգին, վերգին շնորհակալություն ձեզ։ Վերգին շնորհակալություն։ Մենք ընդհանրապես խնդրեմ, խնդրեմ, ընդհանրապես մենք մեր հյուրերը հյուրերուն շնորհակալություն գայնենք այսպես խմբային ձապողություններով, չէ՞։ Այսպես շնորհակալություն։ Ձեզություն։ Ձեզություն։ Լավ, մինչ այդ արիթը օգտագործենք, նաև կովաստենք կամ հայտարարենք մեր հաջորդ հանդիպման մասին, ուրեմն, այո, մեր հաջորդ հանդիպումը դեղի պիտի ունենա, ուրեմն, ուրբաթ 21 մայիսին, նույն ժամում Բեյրութի ժամանակացույցով երեկոյան ժամը 7-ին, մեր հյուրն է բարոն Պեգոր Փափազյանը, թեման ունենալով հետևյալը, հայերենով ինչպես կարելի է քայլ բահել արհեստագիտական նոր եզրափանության եւ ընկերային ցանցերուն հետ։ Ավասիկ, մեր հաջորդ հայտարարությունը անշուշտ շուտով կձանուցեմ, կսպրեմ եւ դուք բոլորդ դերակ կլաք։ Միչեվ մեր հաջորդ հանդիպումը ձեր բոլորին պիտի մաղթեմ կաճ առողջություն, երջանկություն եւ ավելի բարեբեր օրերու հերավեգարներով հանդիպում։ Առաջը, ձեզ ցուն ձեր բոլորին, բարի քշեր։ Շնորհակալություն։ Ձեզ ցուն։